Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները, նախ ներկայացնեմ իրավիճակը ռազմաճակատում։ 3 ողջ գիշեր մարտերը շարունակվել են, ոչ մի րոպե չեն լռել, չնայած ակտիվությունը որոշակի նվազել է։ Մարտերի շարունակումը կախված է նրանից, որ դիվերսիոն խմբերը, որոնք գտնվում են Շուշի քաղաքի մերձակա անտառներում, համայնքներում, ճանապարհներին, ձորակներում եւ այլուր, փորձում են ամեն կերպ լուծել որոշակի խնդիրներ։ Ինչ խնդիրներ են լուծում, կներկայացնեմ ավելի մանրամասն։ Առավոտյան մարտերը շարունակվել են ավելի թեժ հրետանու կիրառությամբ։ Օրվա ընթացքում նաեւ Ադրբեջանի զինված ուժերը հյուսիսում, կենտրոնական ուղությունում, Կարմիր շուկայի հատվածում, հարավային ուղությամբ, տարբեր տեղերում փոքր գրող խմբերով նվազագույն քանակի զրահատեխնիկայով հրետանու կրակի աջակցությամբ փորձել են նորից առաջ գալ, հետ են շպրտվել կրելով որոշակի կորուստներ։ Ինչ վերաբերում է Շուշի քաղաքի մերձակա համայնքների, անտառների, դիվերսիոն խմբերին, ապա վերջիններս հիմնականում հանդիպելով մեր զինված ուժերի տարբեր ստորաբաժանումների դիմադրությանը, հանգուցային կետերի պահակակետերին, պահպանության ստորաբաժանումներին, երկարատև մարտի չեն բռնվում, օրվա ընթացքում հաջողվել է մի քանիսին օղակել եւ ոչնչացնել, կորուստներ կրելով շպրտել տվյալ բնագծերից։ Ադրբեջանի նախագահը ասում է, որ այդ զորքերը հարձակվում են դեպի Շուշի, բայց հարց է, ինչպես է լինում, որ հարձակվողներին մենք պիտի հատ-հատ հայտնաբերենք ու ոչնչացնենք։ Ցանկացած տեսակի պատերազմի ժամանակ հարձակվողներին չեն փնտրում, հարձակվողները գալիս են։ Այսպիսին է ընդհանուր առմամբ իրավիճակը, այս պահին էլ մարտերը շարունակվում են եւ ես կարծում եմ, որ այսօր գիշերն էլ դրանք կլինեն ինչպես նախորդ գիշերը։ Նախորդ գիշեր ես գտնվում էի Արցախում եւ որոշակի ակտիվություն պահպանվում էր նաեւ հրետանին, դիվերսիոն խմբերի չեզոքացման ստորաբաժանումները, մակրողները, այսպես ասենք, անտառների ու բնակավայրերի իրենց գործը շարունակում էին։ Համապատասխան կադրեր հրապարակվեցին, դեռ 3, եւ կարող են հրապարակվել նաեւ հաջորդ օրերին։ Այն բոլոր դիվերսանտները, վարձկանները, որոնք ձգտում են դեպի, այսպես նոյեմբերի 9-ի ձևական, հաղթական, պայմանական, այսպես ինչ-որ ցուցադրության Ադրբեջանի դրոշի օրը որոշակի տեղերում ներկայացնել ադրբեջանական դրոշը եւ ոգին բարձրացնել ադրբեջանական բանակի ու վարձկանների, որոնք վերջին օրերին որևէ կերպ, որևէ ուղղությամբ չեն կարողանում առաջանալ, դատապարտված են։ Սա հատուկ Ալիևի մտահղացումն է, թե չգիտեմ Էրդողանի, բայց մի բան պարզ է, որ վարձկանները, դիվերսիոն տարբեր խմբերը, լինեն Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների մշտական կազմից թե այլ տեղերից, իրենց փոքր խմբերով չեն հաջողելու, որովհետև Շուշին եւ հարակից բնակավայրերի բնակիչները զենքը ձեռքներին պաշտպանում են իրենց բնակավայրերը։ Այո, որոշ տեղերում մարտերը շարունակվում են եւ շարունակվելու են, բայց իրավիճակը օրհասական չէ, ինչպես ես 3 Ստեփանակերտում ներկայացրեցի։ Կան դժվարություններ տեխնիկական, կան դժվարություններ լոգիստիկ, բայց գյորբագյոր օպերացիան շարունակվելու է։ Եվ այդ զորակները, այդ անտառները, որտեղ նրանք հաճախ բախվելով մեր ստորաբաժանումներին փախնում են ու պայ են մտնում, սպասելով ավելի հարմար ու թույլ կետերի, որպեսզի նորից հարձակվեն, իրենց համար դառնալու է դժոխք։ Սա է ընդհանուր իրավիճակը, այժմ ներկայացնենք հարցերը։ Այսօր հարցեր շատ կան կարծես թե։ Առավոտ օրաթերթ։ Պաշտոնապես հայտարարվեց, որ Շուշիի ուղղությամբ Քարինտակի եւ Լիսագորի հատվածներում նկատված
թշնամու փոքր խմբերը եւ զրահատեխնիկան ոչնչացվել են։ Ինչ վիճակի այժմ Շուշիի մատույցներում, շնորհակալություն։ Օրվա մեջ պաշտոնապես ներկայացվել է ոչ թե զրահատեխնիկա, այլ զրահամեքենաներ, բայց այդ խմբերի ոչնչացման աշխատանքները շարունակվում են։ Ես անձամբ քիչ առաջ մարտական խմբերից մեկից ստացա տեղեկություն, որ մոտավորապես 30 հոգանոց մի խմբավորում չեզոքացվել է, շրջափակման մեջ են եկել, կորուստներ է կրել, ոմանք հաստրել են փախնել, ոմանք ոչնչացված են։ Եվ մոռացա հիմնական տեքստում ասել, որ Ադրբեջանի դիվերսանտների եւ վարձկանները կարծես հատուկ խնդիր ունեն, ինչպես նշեցի, Ադրբեջանի դրոշի օրը իրենք ամեն մի ուրեմն ոչնչացված դիվերսանտի կրծքին Ադրբեջանի դրոշ կա, գրպանը դրած։ Խնդիր ունեն կոնկրետ, երևի Ալիևը շատ է ուզում ոգին բարձրացնի սեփական ժողովրդի եւ չի պատկերացնում, որ այդ խմբերը կոնկրետ խնդիրներ չեն կարող լուծել, հարձակվողները որպես կանոն չեն փախչում։ Ազատություն ռադիոկայան, ինչ վիճակ է հիմա Արցախ-Հայաստան ճանապարհներին, լրագրողները առանց սահմանների կազմակերպությունն այսօր հայտարարել է, թե Արցախում աշխատող 80 լրագրողներ չեն կարող լքել Ղարաբաղն առանց իրենց կյանքը վտանգելու։ Առաջին անգամ չէ, որ խոսում ենք այն մասին, որ Ադրբեջանը թիրախավորում է խաղաղ բնակիչներին, լրագրողներին, ծննդատները, եկեղեցիները, այնպես որ այստեղ զարմանալու բան կարծես թե չկա։ Բայց ինչ վերաբերում է լրագրողների հետ աշխատանքին, ես 3 անձամ շփվեցի նրանցից շատերի հետ։ Պաշտպանության բանակը, Արցախի իշխանությունները աշխատանքի բոլոր պայմանները ստեղծել են եւ եթե նրանք ուզում են աշխատել, շարունակում են աշխատել, որևէ խոչընդոտող բան չկա։ Այլ է հարցը, որ կարող են թիրախավորվել։ Իսկ ովքեր որ ուզում են դուրս գալ Արցախից, ապա համապատասխան ճանապարհներ կան, ինչպես եւ ես 3 նշեցի, ինչպես գնացի Արցախ, այնպես էլ վերադարձա։ Որևէ այսպես վտանգ կոնկրետ ճանապարհները փակելու մասով չկա։ Շուրջ 2 ժամ առաջ Պաշտպանության բանակը հայտարարեց, որ Շուշիի ուղղությամբ կուտակված ռազմատեխնիկա է ոչնչացվել։ Կարող եք հստակեցնել, որ ուղղության վրա է ռազմատեխնիկան եղել եւ որքան էին մոտեցել Շուշիին, քանի որ մեկնաբանություններ եղան, թե դրանք Շուշիի մատույցներում էին։ Հարգելիներս, մատույցները շատ լայն հասկացություն է։ Դուք գիտեք Շուշի քաղաքի աշխարհագրական դիրքը եւ ձևը։ Այնտեղ բավականին բարդ տեղ է, շատ տեղերում ժայռեր։ Այսօր որոշ դիվերսանտներ ու վարձկաններ նույնիսկ փորձել են Քարինտակի ուղղությամբ եւ այլ ուղղություններից ժայռեր մագլցել եւ ոչնչացվել են ժայռերի տակ մնալով։ Իրավունք թերթ Սոտք Քարվաճառ, ինչպես նաև Բերձոր ճանապարհները բացվել են թե ոչ, կարող են արդյոք քաղաքացիական մեքենաները անցնել։ Արդեն նշեցի, որ ինքս ինչպես գնացի, այնպես էլ վերադարձա, քաղաքացիականների մուտքը իրենց անվտանգությունից ելնելով, ուրեմն զուտ չի թույլատրվում, չնայած 3 այն ուրեմն Բերձորի ուղղության ճանապարհը Լիսագորի հատվածում, որը որ վտանգ կարող էր ներկայացնել, այսօր մեր ստորաբաժանումների կողմից մաքրվել է եւ համապատասխան բարեկություն է կատարվում, բայց զուտ քաղաքացիականների համար իրենց անվտանգությունից ելնելով, քանի որ կարող են հրետակոծել, կարող են դիվերսիոն խմբերը որոշակի վնաս պատճառել քաղաքացիական անձանց եւ մեքենաներին, այս պահին չենք թույլատրում այդ ուղղությամբ։ Սրանք էին կարծես հարցերը, այլ հարցեր չունենք։ Հարգելիներս, մարտերը շարունակվում են։ Մարտերը շատ ինտենսիվ չեն, բայց մարտերը, ինչպես տեսնում ենք, փոքր խմբերի հետ ունեն որոշակի բարդություններ։ Լայն հնարավորություն չկա ճակատ ոչնչացնել թշնամու ուժերը։ Այսօր Կարմիր շուկայի ուղղությամբ փորձել են մատակարարումներ բերել մեքենաներով եւ ճեղքում իրականացնել, խոցվել են մի քանի մեքենա, այդ թվում նաեւ անձնակազմով բեռնված մեքենա եւ այդ ուղղությունից հետ են շպրտվել։ Հակառակորդը ամեն կերպ փորձում է ինչ որ ուղղություններով որոշակի նույնիսկ ամենաչնչին հաջողությունը գերանցել, որպիսի ներկայացնի իր առաջընթացը։ Բայց, ինչպես տեսնում ենք, մեր զորքերը անսասան են, մեր վճռականությունը անսասան է, եւ ես վստահ եմ, մենք հաղթելու ենք։